Ձեզ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Տեր Շահիկ Հանահարաբեդյանին, խոսելու ենք Հայաստանում ձևավորվող աղանդական խմբերի մասին։ Շնորհակալություն Տեր Հայր մեր հրավերը չմերժելու համար։ Բարի ողջույն ձեզ, հասարակությունը նույնիսկ ջան, լսում եմ։ Տեր Հայր, եկեղեցին ինչու է թույլ տալիս, որ իրթիկունքում ձևավորվեն աղանդավորական խմբեր։ Այո, շատ լավ հարց տվեցիք, ինչու է թույլ տալիս։ Ուրեմն, եթե մենք քննենք, թե ինչ տեղ ունեցավ եկեղեցու հետ 1925 թվականին, երբ Ստալինյան դեկրետով եկեղեցին անջատվեց պետությունից, և այդ ժամանակ եկեղեցին զրկվեց բոլոր իրավունքներից, դա ԶԱԿՍ-ի, այսինքն ամուսնական կապերի, նաև դատարանի խնդիրներ, նաև գրանցման տարբեր և այլն վերահսկողության հոգևոր դաշտներ, ամբողջը պետությունը վերցրեց իր ձեռքը։ Եվ մենք ինքնանկախ պետություն ենք, փառք Աստծո այսօր ունենք մեր պետականությունը, բայց երբեք, օրինակ ասենք, մեր ազգային ժողովում չլսվեց նման հարց, այսինքն Ստալինյան դեկրետների ճնշման, չէ՞ որ նախորդ իշխանություններին մենք քննադատում ենք, որ դա տոտալիտար ռեժիմ էր, կոմունիստների իշխանությունը և այլն և այլն։ Եվ այսօր մենք նույն վիճակի մեջ ենք, այսինքն եկեղեցին ինչ իշխանություն ունի թույլ տալու կամ չթույլ տալու, և դրա համար մենք մեր հայացքները պիտի ուղենք դեպի արդարադատության նախարարություն, որտեղ համապատասխան բաժին կա խղճի ազատության, և ամեն օր մեր սիրելի պաշտոնյաները գրանցում են աղանդ։ Տեսեք, դուք պատմական ակնարկ արեցիք, որին ոչ բոլորն են տեղյակ, իսկ անտեղյակ ժողովուրդը ինքն է ասում, ինչու եկեղեցականը թույլ է տալիս, որ աղանդավոր գա և զբաղվի մարդու հոգևորսությամբ, դա է խնդիրը։ Հետո մեղադրում են, մի մեղադրանք էլ կա, ասում են եկեղեցական հայրերը խոսում են ոչ հասկանալի լեզվով, նրանք կարողանում են քաղցր լեզու թափելով խումբ հավաքել, չէ, իրենց։ Մենք, եթե անդրադառնանք, էլի պատմական ակնարկ ունենք, ոչ շատ հեռու պատմության, այսինքն մոտ 30 տարի առաջ, եթե գնանք, մենք կտեսնենք, օրինակ ասենք, նորանկախ պետության հիմքում ստեղծում են նաև նոր դասագրքեր, նոր գաղափարներ եկել, այսինքն մենք հրաժարվում ենք նախկին տոտալիտար ռեժիմից և ստեղծում էր նոր Հայաստանը։ Եվ օրինակ ասենք, եթե դարձյալ պատմական ակնարկով գնանք դեպի 20-րդ դարի 40-ական թվականները, այն ինչ կատարվեց, ուրեմն Հոլոկոստ տեղի ունեցավ, և դրա արդյունքում 46 թվականին Պաղեստինի մի հատվածում ստեղծվեց մի նոր պետություն, որ կոչվում էր Իսրայել պետություն, և իրենք ունեին լեզու, բայց այդ լեզուն համարվում էր մեռած, եբրայերենը։ Եվ իրենք ինչ արեցին, իրենք կարողացան արաբերենից, քանի որ սեմական լեզու էր, վերցնել համապատասխան բառերը, որը կենցաղային բառեր էին, և իրենց նախկին լեզուն, մեռած լեզուն դրեցին որպես հիմք քերականական և վերականգնեցին եբրայերենը։ Այսինքն, ընդհանրապես չօգտագործվող լեզուն դարձավ իրենց պետական լեզուն, և այսօր, որ մենք գնում ենք Իսրայել, Երուսաղեմ մեր օգտագնացություններին, այնտեղ օտարալեզու որևէ հայտարարություն չկա, ամբողջը եբրայերեն է, այսինքն ես իմ պետության տերն եմ, ահա հրեայի կոչումը։ Գանք Հայաստան, մենք ունենք, ինչպես Աջարյանն է ասում, ոսկեղենիկ գրափար։ Ահա գրափարը։ Երբևէ գրափարը փորձեցին դնել դպրոցական ծրագրի մեջ։ Համալսարանում կա, չէ, դպրոցականում չկա։ Շնորհակալություն, համալսարանում կա նաև սովետական շրջանում, այսինքն դու բան ասերես, դու անպայման աղբյուրները պիտի նայես, որտեղ դու պիտի աշխատես մատենադանում, դու պիտի աղբյուրագիտության զբաղվես և այլն, դա ուրիշ խնդիր է, դու բնագրեր պիտի հրատարակես, դրա համար լեզու պիտի իմանաս, օրինակ ասենք ենթադրենք նույն բանն է, որ ասենք Բրյուսելում էլ անգլերեն են անցնում կամ ֆրանսերեն են անցնում կամ, այսինքն նույն բանն է, հասկանա, այսինքն մասնագետ է, բայց այն դարձավ ժողովրդի սեփականությունը, իմ խնդիրը սա է։ Այդ բողոքը պետք է ուղղեն կրթության, գիտության, ԿԳՄՍ նախարարությանը, որ դպրոցում մտցնեն դրա համար։ Բայց հիմա ներողություն, դու այդ նախարարությունը ասացիր, բայց այդ նախարարությունը հիմա դարձել է մի կոնգլոմերատ, մշակույթ,
երիտասարդություն, սպորտ, նոր գիտություն եւ կրթություն։ Դե կան համապատասխան տեղակալներ, որոնք զբաղվում են այ իրենց կարելի է։ Ես շնորհակալություն, որ դուք այդ հարցը բարձացնում եք, թող ով լսելու է, թող լսի, ինչպես Քրիստոսն է ասում։ Ովական ունի թող լսի, չէ՞։ Դե թարգմանվում է Սուրբ Գիրքը։ Մեկնաբանության առումով նույնն է, ըստ կյանքի խոսքի Եհովայի եւ հայ առաքելական եկեղեցու այդ թարգմանությունները, իրենք էլ չէ ունեն իրենց հրատարակությունները, որտեղ թարգմանում են գրքեր։ Ուրեմն երբ ընկավ Սովետ Միությունը, ուրեմն տոնաներով գրքեր բերվեցին հայոց աշխարհ, եւ այդ հրատարակությունը հայերենով, որ դրսում էր տպվում, հատուկ գրված է դա, ուրեմն association biblia, բանը, այսինքն աստվածաշնչական ընկերություն հայերեն հրատարակած բերեցին բազում, ասում տոմաներով գրականություն, դա Արարատ հրատարակությունն էր կոչվում, որը 1898 թվականի հրատարակություն էր, դա բողոքական հրատարակությունն էր, որը կոչվում է եբրայական կանոն, այդպես է կոչվում։ Ուրեմն մենք, որ Մաշտոցը, Սահակ Պարթևը թարգմանեցին, կամ Թադեոս Առաքյալը բերեց Աբգար թագավորը թարգմանեց հայատար ասորերենով, այս Աստվածաշունչը կոչվում էր յոթանացնից թարգմանություն, այսինքն դա այն շրջան էր, երբ Պտխոմեոսի մասին հիշենք, թե ինչպես հրավիրեց բոլոր գիտակներին, նաև Իսրայելից, որոնք հունարեն թարգմանեցին Աստվածաշունչը, և 70 հոգի էին թարգմանողներ, որոնց մեջ նաև Սիմեոն Ծերունին էր, որ հետագայում պետք է Քրիստոս գրքի։ Ուրեմն այդ թարգմանությունն է, որ թարգմանվեց և դարձավ մեր սեփականությունը, այսինքն հայ ժողովուրդը առաջնորդվեց այդ թարգմանությունից, որտեղ կան և Մակաբայեցիներին երեք գրքերը, և Եզրի գիրքը, և Սիրակի իմաստությունը, և Սողոմոնի իմաստությունը, այսինքն 9 գրքեր եբրայական կանոնում թլպատված են, այսինքն թափված են մի կողմ, այն դիտվում է որպես երկրորդականոն գրքեր, բայց մենք եթե նայենք, թե ինչ նշանակություն են ունեցել մեր կյանքում այդպես կոչված երկրորդականոն գրքերը, մենք հենց ավարայրի ճակատամարտը Երուշեի իհարկե հայոց պատմության, Վարդանի եւ հայոց պատմության գրքում արտահայտված է, Վարդան Մամիկոնյանի խոսքը հիմնված է Մակաբե, ուրեմն քահանայի խոսքի վրա, այսինքն Մակաբայցիներն ուված գիրքը դարավ մեզ համար հավատքի եւ հայրենյաց պատերազմի ակունք, ահա իսկ այն գրքերը, որ կոչվում է եբրայական կանոն, այնտեղ չկա որևէ, ասենք, հայրենասիրական կամ ինքնապաշտպանական, այնպիսի կանոններ են, որը մարդուն տանում է դեպի ինտերնացիոնալիզմի, այսինքն չկա հայկական հիմքը։ Եվ եթե էլի որոնենք հայկական հիմքեր Աստվածաշնչում, դրա համար մենք պետք է նայենք նաև Խորենացու պատմության հայոց գիրքը, որտեղ 12-րդ գլխում, երբ հատված կա, որ հեթանոսներ էին եկել Քրիստոսին դիմավորելու, և Քրիստոս երբ իմացավ այդ մասին, ասեց, հայր, փառավորիր քո որդուն։ Եվ ինչ է գրում Խորենացին, որ դրանք Աբգար թագավորի դեսպաններն էին, որ գնացել էին բանակցելու արևելքի կուսակալի հետ, որպեսզի Հռոմը խռովություն չստեղծի Հայաստանի հետ, որովհետև հերոյ դեսը պատերազմում էր, և այլն, և այլն խնդիրներ, և իրենք վերադարձին մտան Երուսաղեմ, և այնտեղ տեսան Հիսուսին, և դրանից հետո է, որ Աբգար թագավորը նամակ պիտի գրի Հիսուսին և ստանա նամակի պատասխանը, որի բնագրերը պահպանվում են և Փարիզի ազգային գրադարանում, և British Museum-ում, և այլն, և այլն, այսինքն ասորերեն, հայերեն բնագրերը, հնագույն բնագրերը պահպանվում են այդ Աբգար թագավորի նամակի։ Հիմա ինչու մենք խոսեցինք այս մասին, ուրեմն այն ինչ կատարվում է այսօր և գալիս են, եթե յաթաղանով չհաղթեցին մեր ժողովրդին, այսինքն նույնիսկ Դերձորում, որտեղ մեր հանգրվանն էր մահվան ըստ ծրագրողների, առաջին համաշխարհային պատերազմի 15 թվականի մասին է խոսքս, 1915 թվականի մասին է խոսքս, այնտեղ նույնիսկ այդ գանգերի վրա կառուցվեց եկեղեցի, այսինքն որտեղ էր ուրեմն մեր ֆենոմենը, իրանք գտան, այս ժողովուրդը հավատքի միջոցով միշտ
ինչպես կնյուն վերականգնվում է մոխիրից, ուրեմն Փյունիկի նման հառնում է, ուրեմն պետք է սպանել նրան նաև հոգևոր առումով։ Եվ հիմա շատ մեծ գործ են կատարում եւ միլիարդներ են ծախսվում դրա համար։ Այսինքն խմբագրվում է Սուրբ խոսքը ըստ աղանդավորների։ Մի անգամ Եհովայի վկայի հետ խոսում էի, երկար խոսում էի հատկապես խաչի վերաբերյալ եւ կտակարանների վկայությունը եւ Պողոս Առաքյալը, որ ասում է, ես ինչով պարծենամ, եթե ոչ խաչով, կամ ասենք հեթանոսների համար հիմարություն է, բայց հրեաների համար գայթակղություն եւ այլն եւ այլն։ Հանկարծ գիտես ինչ ասեց, ասեց, «Ախ, ուր է իմ դեղին Աստվածաշունչը»։ Այսինքն իրենք նենգափոխել են Աստվածաշունչը։ Նենգափոխված Աստվածաշունչ է գալիս եւ մարդիկ շփոթին ենթարկվում, որովհետեւ չգիտեն հիմնական կանոնը։ Իսկ ինչ աղանդավորների այդ հոսքը Հայաստան եւ մարդկանց հոգիների ворսը ինչ նպատակ է հետապնդում։ Գիտեք ինչ, այ օրինակ ասենք շատ լավ բան եք ասում Հայաստան, բայց եթե մենք նայենք նույն ժամանակաշրջանում, երբ ընկավ Սովետ միությունը, նույն Ադրբեջանում նույնպես նույնականաբ աղանդավորներ գրանցվեցին, այսինքն այդ հոգեգալստականների, 50-ականների, Եհովայեվականները նույնպես գնացին, այսինքն դա ոչ թե միայն հայաստանյան դիրույթ էր, այլ դա ընդհանուր ՍՆԳ կոչված ԱՊՀ երկրների, որոնք Սովետունից հետո ձևավորվեցին, թիրախ էր, որպեսզի նրանք, օրինակ ասենք, ինչ ծրագիր ունեին դրսում, այսինքն չգիտեմ ՑՌՈ-ն եւ այլն, ինչպես էր աշխատում ստեղծել մի համայնք այդ ամբողջ տարածքում, որպեսզի էլի Սովետը չվերականգնվեր, հասկանես, որոնք բոլորը պետք է լինեին բողոքականներ։ Եվ իրենք գտնում են, որ բողոքականությունը ամենաակտիվ գործունյա կրոնական ուժն է։ Դե չէ, հին ավանդական եկեղեցիները դրան ծույլ են, չգիտեմ, բանը իրանց լեզուն անհասկանալի է, ինչպես քիչ առաջ նշեցինք եւ այլն եւ այլն։ Ուրեմն թիրախ ունենելով այդ բանը, իրենք տրիլիոններ ծախսեցին, բայց մի առիթով այդ քարոզիչների գլխավորներից մեկը Ամերիկայի բողոքում է եւ ասում է, կոմունիստները վերցնում էին մեր փողերը, բայց լավ գործ չէին անում։ Այսինքն, բայց իրենք դրամատրում էին իրենց կինոյի շենքերը, չգիտեմ, թափուր, ասենք, աշխատատեղիների դահլիճները եւ այլն եւ այլն, եւ իրենք իրենց հունձը անում էին այն ամենայնիվ։ Եվ ինչու էր նաեւ մի քիչ էլ գանք դեպի առաջ, ինչու էր այդ ամենը արվում, որ դրանից 30 տարի հետո այդ խմբերը արդեն պիտի քվետան համապատասխան անձին, որը իրենց համար է։ Այսինքն իրենք դառնում են ոչ թե կրոնական ուղություն, այլ քաղաքական լուրջ ուղություններ են, որոնք մի գլխից են ղեկավարվում եւ դա դրսի գլուխ է։ Գլոբալիզացիայի ծրագրի մեջ է դա նաեւ մտնում։ Հանճարեղ, մենք եկանք, հասանք մեր նավահանգիստը։ Այո, դա հենց գլոբալիզացիայի ծրագրերից մեկն է, մերժել ամբողջ ավանդականը եւ ինչպես օրինակ ասենք, ենթադրենք, հայտարարեցին նոր Հայաստան, նոր Հայրապետ։ Օրինակ ասենք, ուղղությունն է, էլի։ Նրանց սկսեցին վեհապարի վերաբերյալ լեգենդներ գործել, բարձրացնել որոշ ամբողջներ եւ այլն, բայց այն առողջ ուժերը հասկացան, որ չէ, սրանք հանդում են մեր եկեղեցին։ Եվ դրա համար առաջ չգնաց, նույնիսկ ասենք պետական որոշ կառույցներ հասկացան, որ սա իրենց նաև կործանումն է, իրենց ինքնության կործանումն է եւ դեմ գնացին այդ ամենին, դրա համար ընթացք չունեցավ այդ ամենը։ Եթե իրենք հզորանան, դեմ դուրս չեն գա եկեղեցու, արդեն չի սկսի կրոնական պատերազմ։ Գիտեք ինչ, միթե բոլշևիկների կրոնավորը որևէ բոլշևիկ սպանեց, իրենք մորթեցին մեզ։ Իմ քահանապապերից երկու հոգու տարան անվերադարձ ոչ ակսորեցին ոչ էլ։ Այսինքն շատ հարավերական այդ կրոնական պատերազմ ասվածը, այսինքն ժողովուրդը այսօր կկանգնի արդյոք եկեղեցու կողքին, դրա մասին է խոսքը, ես չգիտեմ, ես չգիտեմ։ Իսկ եկեղեցին ինչու՞ չի այնպես անում, որ ժողովուրդը իր կողքը շատ կանգնի, շատ ավելի կազմակերպի այդ հանդիպումը ժողովրդի հետ, այդ Սուրբ խոսքի օրեր լինի հատուկ, ոնց որ դրանք են հոգևորությամբ զբաղվում, բայց եկեղեցին կարող է, չէ՞։ Հիմա նույն ջան, այ մենք իրար հետ, սա էլ այդ մի
ասպարեզը, որ դու հրավիրել ես, եւ ուրեմն դու որպես անձ, որպես անհատ կամ իրավունք, թերթը եւ այլն, միությունը, կազմակերպությունը ունի խնդիր լուսաբանելու ժողովրդին, թե գիտեք ինչ կա առողջ մի կետ, որ դու չես կործանվի ով ժողովուրդ, որտեղ ես իրավունքի արդարության կողմնակիցն եմ։ Եթե բոլորը ձեզ պես մտածեին, այսինքն դու հիմա իմ եկեղեցին ես, նա ինչ եմ ասում, որտեղ դու իմ զավակն ես, դու իմ եկեղեցու ավազանից ծնվածն ես եւ հավատարիմ ես այդ կոչմանը։ Այ եթե ամեն մեկը գիտակցի, որ ինքը մկրտվում է Սուրբ ավազանից, հետո իր մոր վրա քար չպետի նետի, այլ հավատերում պետի լինի իր եկեղեցուն, եւ այդտեղ կրոնավորի գործը, ես հիշում եմ, եկավ մի էտապ իմ վեհապար հայրապետի կարգադրությամբ եւ մեր առաջնորդների թույլտվությամբ, մենք եւ ինստիտուտներում եւ համալսարաններում դասավանդում էինք, եւ նաեւ ալիքները ամբողջ լցված էին կրոնական, ուրեմն կրոնավորների բանով, քարոզներով, բայց 96 թվականից հետո էր, չէ՞, աստվածաբանության ֆակուլտետում աստվածաբանության բաժին բացվեց պետական համալսարանում։ Այո, բայց միշտ դա էլ վեհապարը այնուամենայնիվ հորդորում էր եւ փառք ասո, որ պետական նշանավորները լսում էին եւ փակ չէր մեր համար ամբիոնները։ Բայց այսօր տոտալ դրված է հավասարության նշան եւ եկեղեցու եւ ավանդավորական կազմակերպության, որպես եկեղեցին չի դիտվում որպես առանձին կառույց, այլ դիտվում է որպես ավանդավորական որևէ կառույցից մեկը, հավասարություն են դրել, հասկանալով այսինքն կրոնական կառույց։ Այդպես, այսինքն սա գեղձիկ է եւ ցավոք սրտի նախնիները, որ այդպես հիմա այս շատ են ասում նախկինները, նախկինները, եթե հասկանային, որ ինչպես պետք է կանգնել եկեղեցու կողքը, այս ավերը դեղի չեր ունենա այսօր։ Եկեք մեր հաղորդումը ավարտենք աղոթքով, Տեր Հայր։ Պահպանիչ եւ հավատացելուց Քրիստոս Աստված մեր, Վահա Պահպանյա համայնը հավատացյալ հայ ժողովրդ Քո Եկես Հայոց, ընդթովանյավ Սուրբ եւ պատվական խաչի Վտքո ի խաղաղության, Փերկիա երևելի վաներու ճշնավուն, արժանորյա գույքամբ հարորել սկեզ ընդթորին դուք սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Խաղություն ամբողջ աշխարհին, խաղություն հայոց աշխարհին, խաղություն մեր հոգիներին։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Շնորհակալություն։